Բարի ողջույններս Բաքվից։ Նախ եւ առաջ կցանկանայի երախտիքս հայտնել նախագահ Կոշտային հրավերի համար հանդես գալու ԵԿՀ 8-րդ գագաթնաժողովին։ Նախագահ Կոշտայի այցելության ընթացքում Ադրբեջան ավելի քիչ քան 8 ամիս առաջ, 2 ամիս առաջ, ներողություն, մենք քննարկեցինք մասնակցությունը գագաթնաժողովին եւ համաձայնեցինք, որ ես կմիանամ տեսաձայնային կապով։ Ես կցանկանայի նաև իրազեկել լսարանին, որ հանդիպմանս ժամանակ նախագահ Կոշտայի եւ նախագահ ֆոն դեր Լայենի հետ Տիրանայում ինձ խնդրեցին կազմակերպել այս գործընթացը այնպես, որ մայիսի 22-ը մայիսի 22-ին խնդրեցին այնպես անել, որ ես մասնակցեմ Երևանում այս գագաթնաժողովին եւ ես 28 թվականի մայիսին իհարկե հրավիրեցի գագաթնաժողովի կազմակերպումը եւ անցկացումը Բաքվում։ Եւ Հայաստանը դրան նույնպես աջակցեց։ Սա հստակ ցուցում է, որ իրողությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ իրողությունը։ Մենք ավելի քան 9 ամիս ապրում ենք արդեն եւ սովորում ենք ապրել խաղաղության մեջ։ Անցած տարվա օգոստոսին Սպիտակ տանը Վաշինգտոնում Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրեցին ընդհանուր հռչակագիր, նախագահ Տրամպը դա նույնպես ստորագրեց որպես վկա։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները նախաստորագրեցին այս համաձայնագրի տեքստը եւ մեզ համար եւ վստահ եմ մեր հայ գործընկերների համար խաղաղությունն արդեն իրականություն է։ Այդ փաստից հետո Ադրբեջանը միակողմանիորեն հանեց բոլոր տարանցման սահմանափակումները, որոնք դրված էին դեռ 90-ականների սկզբին, այդ պահից ի վեր մի քանի հազար տոննա բեռ հասել է Հայաստան Ադրբեջանի տարածքով, Ադրբեջանը էլ ավելի առաջ գնալով սկսել է մատակարարել մեր նավթամթերքը, մասնավորապես բենզինը եւ դիզելը, առաջին անգամ դեպի Հայաստան, համապատասխանաբար ստեղծելով հենք մեր առևտրային հարաբերությունների համար։ Մի քանի հազար տոննա նավթամթերք արդեն արտահանվել է դեպի Հայաստան։ Եվս մեկ ձեռքբերում խաղաղության այս օրակարգի ներքո դա փոխկապակցվածությունն է։ Տրամպի ճանապարհը բարգավաճման եւ խաղաղության անցնելու է Հայաստանով դեպի Նախիջևան եւ դառնալու է Միջին Միջանցքի մի մաս։ Եւ Հայաստանը եւ Ադրբեջանը արդեն տեսնում են խաղաղության պրակտիկ օգուտները։ Այս հնարավորությունից օգտվելով ես կցանկանայի երախտիքս հայտնել Եվրահանձնաժողովին վերջինիս դիրքորոշման համար Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի նկատմամբ։ Ցավոք սրտի, ոչ բոլոր եվրոպական կառույցներն են ցուցադրել նույն մոտեցումը։ Նրանցից մեկը Եվրոպական խորհրդարանն է եւ մյուսը Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովը։ Ադրբեջանը Եվրախորհրդի անդամ է 2001 թվականի հունվարից, ի դեպ, որպես ադրբեջանական պատվիրակության ղեկավար, այդ ժամանակ որպես խորհրդարանական ես հանդիսանում էի ՊԱՍԵ-ի ակտիվ անդամներից մեկը։ Մեր պատվիրակությունը երբեք որևէ սահմանափակումների տակ չի եղել Եվրախորհրդի կողմից մինչև 24 թվականի հունվար։ Սեպտեմբերին 23 թվականի Ադրբեջանը ավարտեց սեպարատիզմը Ղարաբաղում։ Մենք իրականացրեցինք ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի 4 ռեզոլյուցիաներ, որոնք թղթի վրա էին մնացել 30 տարի։ 4 ամիս դրանից հետո ՊԱՍԵ-ն պատժամիջոցներ կիրառեց մեր պատվիրակության նկատմամբ։ Ցավոք սրտի, երկակի ստանդարտներն այսօր դարձել են աշխատաոճ ՊԱՍԵ-ի համար։ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը նույն արժեքն ունի, ինչպես ցանկացած այլ երկրի տարածքային ամբողջականությունը, եւ այս հարցում երկակի ստանդարտներն անընդունելի են։ Հիմա Եվրոպական խորհրդարանի մասին։ Այս հավաքը խաղաղության գործընթացին նպաստելու փոխարեն սաբոտաժի մասին է խոսում։ 21 թվականի մայիսից 6 ամիս երկրորդ Ղարաբաղյան պատերազմի ավարտից հետո մինչև 26 թվականի ապրիլի 30-ի Եվրոպական խորհրդարանն ընդունել է 14 ռեզոլյուցիա, որոնք շատ վիրավորական կերպով ստում են Ադրբեջանի մասին։ 14 ռեզոլյուցիա, պատկերացրեք, 5 տարվա ընթացքում սևեռման նման մի բան է։ Վերջինը ընդամենը 4 օր առաջ կանխամտածված կերպով անմիջապես գագաթնաժողովից առաջ։ Այսինքն անդամ պետությունների հիմնարար խնդիրներին անդրադառնալու փոխարեն, ինչպես այլատյացությունը, իսլամաֆոբիան, հակասեմիտիզմը, միգրացիան, մրցունակության բացակայությունը, անտուն մարդկանց խնդիրները, Եվրոպական խորհրդարանը թիրախավորում է Ադրբեջանը, տարածելով զրպարտանք եւ սուտ։ Պատճառն այն է, որ Ադրբեջանը պաշտպանել է իր տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, վերջ դրել սեպարատիզմին եւ պատերազմական հանցագործներին բերել արդարության։ Մայիսի 1-ին Ադրբեջանի խորհրդարանը պաշտոնապես որոշել է կասեցնել համագործակցությունը Եվրոպական խորհրդարանի հետ բոլոր ոլորտներում, կասեցնել մասնակցությունը ԵՄ Ադրբեջան խորհրդարանական փոխգործակցության կոմիտեի գործունեությունում եւ նախաձեռնել ընթացակարգ Եվրոնեստի խորհրդարանական վեհաժողովին անդամակցության մասնակցության դադարեցման։ Մենք խորհրդարանական գագաթնաժողովի ընթացքում մեր դիտանկյունները եւ մտահոգող հարցերը բացահայտ կերպով արտահայտել ենք, ես պարզապես որոշել էի գործընկերներիս իրազեկել այս ուղղությամբ տեղի ունեցողի մասին, որպեսզի ապատեղեկատվություն եւ մանիպուլյացիաներ չլինեն։ Ավարտելով, թույլ տվեք շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել վարչապետ Փաշինյանին Հայաստանում ԵԿՀ գագաթնաժողովի անցկացման կապակցությամբ եւ նշել, որ չնայած բոլոր այն մարդկանց ջանքերի, ովքեր փորձում են խաթարել այս գործընթացը, Ադրբեջանը միտված է խաղաղության օրակարգին եւ իմ հայ գործընկերոջ ելույթը շատ հստակ դա ընդգծեց։ Մաղթում եմ հաջողություն գագաթնաժողովին։